Մարտի 31-ին ժամը 22:50-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության հարավարևելյան սահմանագոտում ծայրահեղձածր տեսանելիության պայմաններում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների միջև թյուրիմացաբար տեղի ունեցել փոխհրաձգություն։ Հնդացած կրակոցներ են հնչել նաև ադրբեջանական կողմից։ Միջադեպից հետո հայտնաբերվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ժամկետային զինծառայող Հրաչյա Արայի Սարուխանյանի մարմինը հրազենային մահացու վնասվածքով։ Եվս մեկ զինծառայող ստացել է վիրավորում։ Վիրավորում ստացած զինծառայողի կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար տարվում է քննություն։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորուստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում Հրաչյա Սարուխանյանի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։